Շնորհակալություն Շաղիկին, ճիշտ է, շատ կարևոր է ու պարտադիր նույնիսկ սնվելը, լավ երաժշտությունը, առավոտյան դրական էմոցիաներով ու էներգիայով այսպես արտանալ ու փոխանցելը, բայց եւ պակաս կարևոր չէ առողջությունը։ Ու այս թեմայի շուրջ հենց այս պահին արդեն դեպի մեր հյուրասենյակն ենք շարժվում, բայց ներկայացնեմ թեման։ 2004 թվականից ամեն տարի իրականացվում է իմունականխարգելման եվրոպական շաբաթ նախաձեռնությունը, որի նպատակն է իմունականխարգելման մասին հանրության իրազեկությունը բարձրացնելն ու պատվաստումների միջոցով բնակչությանը վարակիչ հիվանդությունից զերծ պահելը։ Այս թեմայի մասին ավելի մանրամասն կխոսենք մեր հյուրի հետ՝ Տաղավարում Հայաստանի առողջապահության նախարարության հիվանդությունների և վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոն ՊՈԱԿ-ի իմունականխարգելման և կառավարելի վարակիչ հիվանդությունների համաճարակաբանության բաժնի մանկաբույժ Բրիջիդա Սիմոնյանն է, բարի լույս։ Բարի լույս։ Դե ինչ, իմունականխարգելման եվրոպական շաբաթ անցկացվում այս տարի անցկացվել ապրիլի 24-ից ապրիլի 30-ին, այսինքն այս մեկ ամբողջ շաբաթը ինչ միջոցառումներ են իրականացվում, որն է նպատակը։ Ընդհանրապես, ինչպես նշեցիք, 2004 թվականից ամբողջ աշխարհն է նշում այս նախաձեռնությունն իրականացնում յուրաքանչյուր տարի ապրիլի վերջին շաբաթը, եւ այս տարի վերջին շաբաթը համընկավ 24-ից 30-ը, 25-ից Հայաստանի Հանրապետությունում այս նախաձեռնության հետ կապված միջոցառումներ են բազմաթիվ իրականացվում։ Եվ ասեմ, որ Հայաստանը միացել է այս նախաձեռնությանը 2007 թվականին իմունիզացիայի եվրոպական շաբաթին, եւ սրա նպատակն է, այս նախաձեռնության նպատակն է, որ մարդկանց եւս մեկ անգամ իրազեկել, եւս մեկ անգամ կարևորել, արժևորել պատվաստումների դերը մարդու առողջության գործում։ Եվ այս տարվա կարգախոսն է երկարակեցություն բոլորին։ Բնական է, եթե հիվանդությունը կանխարգելվում է, ապա ապահովում է նաև մարդու բարեկեցությունը, առողջությունը և երկարակեցությունը։ Իհարկե, մենք այս շաբաթվա ընթացքում, որ ասացիք, տարբեր միջավայրերում, վայրերում, հա, կլինեն նախաձեռնությունների միջոցառումներ, ի՞նչ միջոցառումների և ի՞նչ վայրերի մասն է խոսքը գնում։ Տեսեք, ընդհանրապես պատվաստումային գործընթացը անընդհատ շարժման մեջ է, պլանային պատվաստումներ, այսինքն պատվաստումների ազգային նորացույցով նախատեսված պատվաստումները շարունակական գործընթաց է, զուգահեռաբար, քանի որ համավարակի կորոնավիրուսային հիվանդության հետ կապված համավարակի հետ մենք խնդիր ունենք պատվաստումների շարունակական և ակտիվացման, ապա տարբեր այո միջոցառումներ են նաև զուգահեռաբար իրականացվում, օրինակ պատվաստումը հոգատարություն է և մարզերից է սկսվել, որպեսի ընդգրկել տարեցներին, ավելի հասանելի դարձնել պատվաստումները, ինչպես նաև փակ կոլեկտիվում ապրող անձանց իրազեկում և պատվաստումների կարևորությունը, դերը, նշանակությունը նրանց իրազեկելու, և նաև լրատվամիջոցներով, մեր բանախոսների միջոցով պատասխանում ենք եւ նաեւ առողջության եթերում հարցերին, այո, ինչու ոչ։ Նշեցիք պատվաստումների ազգային օրացույց, նշենք, հա, որ հիվանդություններն են ներառված այս օրացույցում եւ որոնք են պարտադիր, որովհետեւ ի վերջո վերջին ամիսներին կարծես բոլորս կենտրոնացել ենք միայն COVID-19-ի դեմ պատվաստանյութերի, պատվաստումների թեմայի վրա, բայց կա օրացույց, կան հստակ հիվանդություններ, որոնց դեմ պայքարում ենք մշտապես։ Կա պատվաստումների ազգային օրացույց, որը պարբերաբար փոփոխության է ենթարկվում, այն առումով, որ նորանոր պատվաստանյութեր են մցվում օրակարգ, որոնք անհրաժեշտ են տվյալ կառավարելի վարակիչ հիվանդությունից զերծ պահելու համար։ Մենք նույնպես հետ չենք մնում այդ գործընթացից և մեր երկրում նույնպես այդ պատվաստանյութերը ներդրվում են, իսկ ինչ վերաբերվում է այսօր գործող պատվաստումների ազգային օրացույցով կատարվող պատվաստումներին, դրանք կատարվում են հետևյալ հիվանդությունների դեմ, տուբերկուլոզի, որը իհարկե չի, ամբողջ տուբերկուլոզը չի կանխարգելում, դա վաղ մանկական տարիքում, ծանր տուբերկուլոզի կանխարգելման համար է,
virusային hepatit B-ն, ռոտավիրուսային հիվանդությունը, դիֆթերիան, կապույտ-հազը, փայտացումը, պոլիոմելիտը, կարմրախտը, խոզուկը և ավելի արդեն մեծ տարիքում, հատկապես նախազորակոչ զորակոչային տարիքում, մենինգակոկային պատվաստումները, հեպատիտ Ան, տուլարեմիայի դեմ պատվաստումները, ինչպես նաև սեզոնային գրիպի դեմ պատվաստումները, որը նույնպես մտել է ազգային օրացույց. Մենք մինչև հաղորդում է, շատ հաճելի զրույցում ենք, կարծում եմ զրույցը նաև կարևորը հենց այս պահին էլ նույնիսկ շարունակել, թեման հետևյալն էր, որ ինչ դարձավ պատճառ, օրինակ վերցրեցինք հենց Սովետ Միությունը, որ այն ժամանակ գուցե քաղաքականությունից էր դեռ գալիս, հա, ժողովրդին որպես մի հրաման կամ մի ուղերձ ու ժողովրդը միանգամից անում էին, վախի գործոններ, դա իշխանության կամ հենց այդ պահին, չգիտեմ, որ ռայկոմի քարտուղարու նկատմամբ, բայց ինչևէ, ժողովուրդը շատ այսպես միաձայն, միանգամից ոչ մի քննարկում, ոչ մի այսպես տարաձայնություն, բոլորը ենթարկվում էին այդ հրամանին. Հետո ինչը դարձավ պատճառ, որ այս ամենը պարակտվեց ու տարաձայնություն մտավ, ընդհանուր օրինակ բերեցի, որ իմ շրջապատում էլ ունեմ ընկերներ, որոնք որ նոր ընտանիք են այսպես սկսում կազմել ու պատրաստվում բալիկներ ունենալ, բոլորին ձարսում են իմ երեխաներին, արդյոք ես պատվաստել եմ, թե ոչ, որովհետև կասկած կա, արժի թե չարժի, սկսում են շրջապատից հարցնել. Բայց ամեն դեպքում դա միայն իշխանության կամ այդ ժամանակվա քաղաքականությունն էր, այսինքն վախի գործոնն էր, որ ժողովրդին մի բան ասվում էր ու նրանք միաննշանակ պետք է անեին, հակառակ դեպքում Սիբիր էին գնում, թե ինֆորմացիայի պակասն էր, թե ինչ դարձավ պատճառ, կարճ ասած, որ հիմա ժողովրդի մեջ մտել է այդ հասկացողությունը, անել թե չանել։ Կարծում եմ ձեր նշած բոլոր գործոնները այդ ժամանակահատվածում ազդեցությունը թողել էին իրենց, ինչպես նաև ինֆորմացիայի պակասը, որ մարդիկ չգիտեին դա ինչի համար է, և կամաց-կամաց, երբ որ ինֆորմացիոն դաշտը արդեն լցվեց, այսինքն երբ աշխատանք կատարվեց կարևորելու պատվաստումներով հիվանդությունների կանխարգելումը, և մարդիկ տեսան, արդեն երկու դարից ավել է պատվաստումներ են իրականացվում. Եթե սկզնական շրջանում ձեր նշած կամ տարերային, կամ ինչ որտեղ պարտադրաբար պատվաստումներ էին իրականացնում, չէ որ դրանք բերեցին այսօր նրան, որ մենք այսօր չունենք պոլիոմելիտի դեպք, այսօր մենք մեր երկրում գոնե ունենում ենք կարմրուկ կարմրախտի միայն բերովի դեպքեր, տեղում մեր երկրում այն տարածում չի գտնում, շատ արագ սահմանափակվում է, որովհետև այդ հիվանդության դեմ պատվաստումների ցուցանիշները շատ բարձր են մեր երկրում, սա է պատճառը, ինչ վերաբերվում է, որ կամաց-կամաց սկսեց ապատեղեկատվությունը տարածվել, դա էլ ինֆորմացիոն դաշտի արդեն այլ կողմն է, որ շատացավ ինֆորմացիան տարբեր ձևերով, և լրատվամիջոցներով, և ցանցերով, և նաև խոսքի ազատությունը ինչ որտեղ բերեց նրան, որ յուրաքանչյուր մարդ չի գիտակցում այդ սահմանը որտեղ է ավարտվում և որտեղից է սկսվում, և դա էլ բերեց նրան, որ գիտակից թե անգիտակից տվյալ ոլորտի մասնագետները սկսեցին խոսել պատվաստումներից, սա էլ պատճառ դարձավ, և մենակ Հայաստանում չի դա, ամբողջ աշխարհում է այդպես։ Մեզ մնում է միայն ասել, մի մոռացեք այցելել տեղամասային պոլիկլինիկա, եղեք առողջ, հետևեք բժիշկների խորհուրդներին, միայն բժիշկներին լսեք, այսինքն հարևանների կարծիքները այս դեպքում այդքան կարևոր չեն, շնորհակալություն ենք հայտնում ձեզ, որ շնորհակալություն, ուտող պատճառ չդառնա նաև իմունականխարգելման, այսպես ասած, եվրոպական մի ինչ-որ շապատ, որը որ մենք սկսենք դրանից հետո ակտիվանալ, մենք միայն մաղթում ենք բոլորիս առողջություն ու իրազեկ եղեք։ Այս պահին կարծում արդեն ժամանակ է, շնորհակալություն ձեզ, լավոր փոքրիկ դիտենք գովազդ, որից հետո հետաքրքիր ռեպորտաժ ենք ներկայացնելու։ Սիրով։